Պարոն Աբրահամյան, 109 տարի է անցել, բայց այդ վերքը ոչ միայն չի սպիացել, այլ ավելի է մեծացել ու վերջին շրջանում կասկածի տակ է դրվում հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը, շրջանառության մեջ չէ մտնում հայոց մեծ եղեռնը, որը արդեն գրական տերմին է ու որոշակիորեն նվազեցնում է իմաստը։ Դուք որպես Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ, ինչ եք մտածում այս ամենի մասին։ Այո, նախ մենք ոչ դարերիցով կնշենք, ոչ տարեթարցով, որովհետև մենք տեսանք մեր դիմացը անցյալ տարի, որ ցեղասպանությունը կշարունակվի։ Սենտե մենք չենք խոսիլ այսօր անցյալի մասին, մենք կխոսինք այսօր այսօրվան իրական անցակործությունների մասին, որ կատարվեն մեր հայ ժողովրդի, հայ բնիկ ժողովրդի անդեմ։ Սա մեկ առաջին։ Երկրորդը, գիտեք ինչ կա, շուտվանից է, որ ճշտողականությունը գա մեր ցավերի եւ մեր ատանցակորզությունները, որ մենք դուժեցինք, այդ ճշտողականությունը գտնվի նույնիսկ սկիզբենի վեր, երբ արդեն Աբդուլամիդ երկուսը որոշել է Հայաստան անունը դարձնել Անատոլիա, եւ ադոր համար է, որ մենք լավ գիտենք ինչպես դիմադրություն մներկայացնենք այդ ճշտողականության դիմաց։ Այսօր մենք հավաքված ենք եւ դուք ալ ձեր աչքերով տեսակ, որ մենք չենք խոսիր պատմական Հայաստանի մասին, մենք խոսինք այսօրվա Արևմտյան Հայաստանի մասին իրեն ամբողջական իրավանական փաթեթով, եւ մենք ամեն ինչով, ամեն օրվա, ամեն վարգան կպայքարենք այդ իրավանական փաթեթը պաշտպանելու համար, եւ կպաշտպանենք այսօր միջազգային դատարաններու դիմաց, որովհետեւ մենք հասկացանք, որ 100 տարվան մեջ այդ տեսակ աշխատանք և գործողությունը չի կատարվեցավ։ Ասենք ամեն ինչ կարզմակերպված է, այդ ամսագործությունները, որ կատարվեցին մեր անտև, մոռանանք։ Ասենք նույն կիշմ առաջ բացատրեցի, այդ սահմանագծման վիճակը իրավանական իմքը ունի, եթե աշվի կառնենք, որ այդ շրջաներու հայ ժողովուրդը գոտորեցին և Ադրբեջանի կողմեն, և Թուրքիո կողմեն, և տարբեր Թուրքիո եկած ուժերու կողմեն։ Ասենք թե մենք չենք կռնար ովևէ սահմանը գծել, եթե աշվի չառնենք այդ բոլոր անցակործությունները, որ կատարվեցին հայ ժողովրդի անդեմ։ Ադոր համար այդ ճշտողականությունը, պրոցեսը մենք շատ լավ կասկնանք, մենք անշուշտ կպայքարենք և կբացատրենք ինչու պետք է աշվի առնենք այդ ամեն ինչը, այդ իրավանական փաթեթը, որ մենք ունինք։ Ադոր համար այդ իրավանական փաթեթով մենք դիմեցինք Եվրոդադարան։ Պարոն Աբրահամյան, դուք պայքարում եք ոչ միայն Արևմտյան Հայաստանի իրավունքների համար, պայքարում եք Արցախի իրավունքների համար։ Մեկ ամիս առաջ պաշտոնական հայտարարություն արեցիք, որ պատրաստ եք պայքարել Տավուշցիների իրավունքների համար, բայց այդ ֆոնին Արևմտյան Հայաստանի հանդեպ ագրեսիա է որոշակիորեն սկսում, որ ասում են, որ մոռացվում է Արևմտյան Հայաստանը հասարակության մեջ, ասում են, որ ավելի արդիական խնդիրներ ունենք, որտեղից է գտնում այդ ուժը, որ չեք հանձնվում ու պայքարում եք։ Այո, նայեցեք, այդ ուժը շատերը ինձ գսեն, բայց ով ունի սկուտիգունքը, ես ունիմ 2 միլիոն զոհեր իմ տիգունքս, և անոնք են, և այսօր ներգա են, մեզի հետ մասնակցեցին արարողությունը, որպեսի և ուժ կփոխանցեն մեզի, եթե ուժի չեք հավատալ, եթե կհավատաք մինակ նյութական ուժի մասին, եթե ոգևոր ուժի մասին չեք հավատալ, ամեն մեկը իրավունք ունի որոշելու, բայց Արևմտյան Հայաստանի մեջ և Արևմտյան Հայաստանի հայության մեջ ունինք մենք բախվանված այդ հայ ոգևոր ուժը, և ամիջապես չեմ խոսիր գրոնի մասին այստեղ, ընդհանրապես գյանքը ուժ է, ամեն մեկը ձեր մեջնալ այդ ուժը կա, դուք ալ ինձի պատասխանեք, ինչու ապրում եք այսօր, ասենք թե ինչպես նույնիսկ ապրում եք այսօր, եթե այդ գյանքը, այդ ուժը կա ձեր մեջ, կնշանակե, որ ապրում եք, կնշանակե, որ հնարավորություն ունիք բայկարը և դիմադրությունը շարունակելու, ինչու համար 2 միլիոն զոհ տվինք, ինչու համար Արցախում այդքան զոհ տվինք, եթե մենք այսօր որպես ողջ անձ չենք շարունակելու մեր պայքարը։ Ադոր համար իրենց բադիվի համար կոնե մենք կշարունակենք այդ դիմադրությունը, կշարունակենք և մեր իրավունքները պաշտպանելու համար, և մենք դիմում ենք մեր ազգը, մեր ազգի անդամները դիմում ենք, որ չի մոռանան, ամեն ինչ նյութական չի, և վաղը միշտ
ավելի շատ արվազները կստանանք, եթե մենք աշվիճարնենք մեր բոլոր արժեքները։ Պարոն Աբրահամյան, հիմա ավելի քան երբևէ ողջայությունը պետք է միասնական լինի, ու Արևմտյան Հայաստանը այդ քայլը անում է, ընդհանրապես այդ առաջի քայլը միշտ անում է։ Դուք որպես Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ, առաջիկա ժամանակահատվածում ինչ գործընթացներ են պատրաստվում եք անել, եւ դատական process-ները որ փուլում են գտնվում։ Առաջին դատական process-ները ընթացքին մեջն են, նոր հիմա նոր դեսակ դիմում բողոքը խրգեցինք դատարանում, կսպասեմ նոր դեսակ մնա, մինակ Արցախի հայության հետ կապված չի, կսպասեմ պատասխանը, ան ժամանակ որ ընդունված է բողոքը, ան ժամանակ հայտարարեմ ինչի մասին է խոսքը, շատ կարևոր քայլ մնա, որ պետք են էինք։ Ընդհանրապես մենք կշարունակենք այս ամիս մտավոր սեփականության կազմակերպություն կմասնակցենք այդ ժողովը ընդանուր միջազգային կոնվանցիան ընդունելու համար։ Այո, այդ ժողովի ժամանակ պիտի ընդունվի այդ կոնվանցիան եւ հրավիրեցին Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչները, որպեսզի մասնակցեն, ուղղակի մասնակցեն այդ քննարկմանը, որ երկար պիտի տևե։ Այդ առամար կսեմ, ամեն ինչ ուժի մեջն է, ասենք եթե մենք պատրաստ ենք մեր իրավունքները պաշտպանելու, օդարությունը պիտի ընդունի մեզի, ասենք օդարությունը մենք չենք կարող առանձին ապրել, այստեղ հայությունը պետք է անտամը լա, մանավանդ Արևմտյան Հայաստանի հայության մասին է խոսքը, միջազգային ամանքին, այդ միջազգային ամանքին անտամը լալու համար պիտի մասնակցես այդ բոլոր աշխատանքները, այդ օր համար մենք մասնակցենք եւ մեծ պատիվ է մեզի համար, եւ կտեսնանք մյուս պետությունները եւ մյուս ամանքները ինչպես կընդունին մեզի։ Եղա պարոն Աբրահամյան, ձեզ մեծ ուժ եւ տոկունություն պայքարը շարունակելու համար։ Շատ շնորհակալ, դուք կալ ձեր համար, մեր զավակներն եք, Արևմտյան Հայաստանի զավակներն եք, եւ մենք միասին առաջ կգնանք։ Շնորհակալություն։